Ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումներով և ծառայողական քննությամբ պարզվել է, որ ոստիկանության գլխավոր խմբի պաշտոն զբաղեցնող անձը իր ղեկավարած ստորաբաժանման ծառայողական մեքենաներն այս տարվա հունվարին շահագործելու համար դեկտեմբերի 28-ին ավտոտնտեսությունից ստացել է 8000 լիտր բենզինի կտրոններ, որոնք սակայն հունվարի 9-ի դրությամբ նրա մոտ արդեն առկա չէին։ Նա պարզաբանել է, թե իբր կտրոնները պարտքի դիմաց վերադարձրել է Երևանի տարբեր բենզակայաններին, ինչը սակայն հերկվել է ծառայողական քննությամբ։ Այսպիսով պաշտոնատար անձը օգտագործելով իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը հափշտակել է իր տնօրինմանը հանձնած բենզինը։ Փաստաթղթերն ուղարկվել են գլխավոր դատախազություն հետագա ընթացքը որոշելու համար։ Ներքին գործերի նախարարության ստորաբաժանումների ինքնամաքրման գործընթացը շարունակվում է։